Ara Martirosyan-ի հետ մտերմությունը երբ եք հաստատել, ինչ հանգամանքներում եւ ինչ հիշողություններ ունեք նրա հետ կապված? Շուտվանից, շատ շուտվանից ճանաչել ենք իրար որպես արտիստ, իսկ արդեն համագործակցել ենք ինքներդ գիտեք, սերծը 40 գրադուսով որ դուրս եկավ 18-ին, բայց դրանից 2 տարի առաջ ամեն տեսնելուց սենց մեր ընդհանուր համերգների ժամանակ ասում էր, մենք պետք է դու ենք այդ շատ ուժեղա լինելու, այսօր հիշեցինք, քույրիկն էլ ասեց, իրա ֆրազայով կարամ ասեմ, ասում էր, կարատե պտի անենք, այդ միշտ հիշում եմ, ու այդ ալյանսը իհարկե Արայի հետ, բոլորն էին հասկանում, որ մեր ձայները, տեմբրը, էներգետիկան շատ նման է իրար, ու այդ դուետը չի կարող հենց այնպես այնքան որ լինի դուետ, այլ հզոր այդ ստացվեց մեր աշխատանքը, ի դեպ ասեմ, մեզ ձայնագրել է հենց Հայկոն, մեր ձայները հենց իր ստուդիայում, Ավետը Բարսեյան գրեց ռուսերեն և Կարեն Սևակը գործիքավորել են, գիտեք, անց մի ժամանակ հետո եղավ Բրատմոյ դուետը, ու մտացում ենք էլի կարող է լինի, որտև ինչ-որ շատ համահունչ էր մեր տվյալները, սենց ասեմ, աստուց վերևից, սենց շատ նման էինք, մեկ-մեկ ասում էր Սոնչիկ, դու ոնց որ ես Շալվարով, դու Յովկայով լինես, շատ նման ես ինձ, ասում էի, դու ինձ փոքր ես, դու ես ինձ նման, ու տենց, ինչ ասեմ, սենց բան չէի, չէի կարա երազիս մեջ է տեսնել, որ հիմա սենց չի կարող լինել, որտև կարծես Հայկոյից հետո նոր էինք ուշքի գալիս, հիմա էլ իմ ընկերս, որ հզոր արտիստ, տաղանդ, էներգիայով հզոր երկեր է ու այն նոր էտապը, որ իր կյանքում, ասեմ տենց արտիստ չգնամ, որ 3 անգամ, 3-րդ էտապը ինքը գնա դեպի սենց վերև մեր հետ, բայց դեպի վերև, որ վայելեր այդ սերը, որը ինքը արժանի էր, բայց սենց կինոն պրծավ, ինքը սենց կասեր, բայց չի պրծնելու, մենակ նրամար, որ իրաձայնը, երկերը լինելու են, միշտ պրոստը մի բան կարող եմ խնդրել ժողորդից ու հատկապես մեր Մինիստրիասը կուլտուրա չունենք, չէ, չոր ընդհանուր բան են արել, ուզում եմ գնահատեն կյանքի օրոք, հասկանում եմ ուրիշ ձև է հիմա լսվելու իրա երկերը, ավելի շատ քանակությամբ, ուզում ենք, որ կյանքի օրով գնահատեն այն իրոք, ոնց ասում են, իսցինն իխ արտիստով, մուզիկանտով, ոնց Ավետը գրել է Արայի համար, չեն դարել երաժիշտ, ծնվել եմ երաժիշտ, սենց, Աստված հոգին լուսավորին։